Giovanni Boccaccio, Decameron, Ierost Or, Novel, Ierkrost. Mi ziapan, parcume agilulf tagavori cnocet. Gahtni imanalovait, ev hansagorțin gătnelov, tagavoru huzume neramazere. Ziapannel, ir hertin huzume miusneri gluhnere. Ev ait kerp, azat vum porțanchiț. Երբ Filostraton ավարտեց իր նովելը, որը լսելիս դամաները մերթ փոքրին շիկնում էին, մերթ ծիծաղում, այնժամ թագուհին բարեհաճեց, որ պատմի Պամպինեան։ Վերջինս ծիծաղկոտ դեմքով այսպես ասաց. «Լինում են այնպիսի անխոհեմ մարդիկ, որոնք ցանկանալով ամեն կերպ ցույց տված լինել, թե իբր իրենք գիտեն եւ նկատում են այն ամենը, ինչ իսկապես նրանք չեն կարող իմանալ, երբեմն ուրիշների վրիպումները հրապարակ հանելով, կարծում են, թե կնվազեցնեն իրենց խայտառակությունը, այնինչ իրականում միայն անսահմանորեն ուրճացնում են»։ Իսկ որ ասածս ճիշտ է, մտադիր եմ ապացուցել, ով չկնաղագեղ դամաներ, հակադիր օրինակով, մի թագավորի վեհանձն վերաբերմունքով, պատմելով խորամանկությունը մեկի, որին թերևս պիտի պակաս ճարպիկ ու հնարագետ համարենք, քան Մազետոին։ Լանգոբարդների թագավոր Ագիլուլֆը, հետևելով իր նախորդների օրինակին, իր թագավորության մայրաքաղաք ընտրեց լոմբարդական Պավիա քաղաքը եւ կնության առավ Թեոդոլինդային, երբեմնի լոմբարդական թագավոր Անտուրի այրուն, որը խելացի եւ շատ պարկեշտ, բայց սիրեկան ունենալում քիչ բախտավոր կին է։ Այն ժամանակ, երբ Ագիլուլֆի խելքի եւ վեհանձնության շնորհիվ լանգոբարդների գործերը բարեհաջող վիճակում էին եւ երկիրն էլ խաղաղության մեջ էր, եղավ, որ հիշյալ թագուհու ձիապաններից մեկը, որը թեև ստոր ծագում ուներ, բայց մնացյալ ամեն բանով շատ բարձր էր իր արհամարելի զբաղմունքից եւ նույնքան գեղեցիկ էր ու բարձրահասակ, որքան թագավորը, անչափ սիրահարվեց թագուհուն։ Եվ քանի որ նրա նվաստ վիճակը նրան չէր խանգարում հասկանալ, որ այդ սերը դուրս է պատշաճության սահմաններից, ուստի նա, որպես խելացի մարդ, այդ մասին ոչ ոքի ոչինչ չասաց։ Նույնիսկ չհամարձակվեց, թե կուզ դեմքի արտահայտությամբ իր սերը հայտնի դարձնել թագուհուն։ Ու թեև ոչ մի հույս չուներ երբևէ դուր գալու թագուհուն, այնուամենայնիվ ներքուստ հպարտանում էր, որ շատ բարձր է ուղղել իր միտքը եւ որպես սիրո բոցով փոթոթվող մարդ ջանադիր կերպով անում էր այն ամենը, որ նրա կարծիքով կարող էր դուր գալ թագուհուն, աշխատելով գերազանցել իր ընկերներին։ Նրա համար էլ պատահում էր, որ ձիով որևէ տեղ գնալիս, թագուհին մեծ հաճությամբ հենցնում էր հենց այն ձին, որը նրա և ոչ թե ուրիշի խնամքին էր հանձնված եղել։ Եվ ամեն անգամ, երբ այդպես էր լինում, նա ոչ մի րոպե չէր հեռանում թագուհու ասպատակից և իրեն երջանիկ էր համարում, եթե կարողանում էր դիպչել թեկուզ նրա հագուստին։ Բայց ինչպես հաճախ նկատում ենք, որ ինչքան մարդու սույսը նվազում, այնքան սերը սաստկանում է, նույնը պատահեց նրան։ Նրա համար չափազանց դժվար էր դիմանալ իր անզուսպ ցանկությանը, մշտապես այն թաքցնելով, ինչպես անում էր։ Եվ չունենալով որևէ սրտապնդիչ հույս և ի վիճակի չլինելով հրաժարվելու իր սիրուց, նա որոշել էր գլուխը մահու տալ։ Երկար մտածելով, թե արդյոք ինչ կերպ անձնասպան լինի, նա որոշեց ընտրել այնպիսի մահ, որ ակներևաբար
ցույց տար, որ ինքը մեռել է թագուհու նկատմամբ տածած սիրո պատճառով։ Եվ նա ցանկացավ, որ դա այնպիսի մահ լինի, որ ինքը գոնե մեռնելուց առաջ կարողանա դրա շնորհիվ հաջողության հասնել, լիովին կամ մասամբ բավարարել իր ցանկությունը։ Նա չէր համարձակվում ոչ թագուհու հետ երես առ երես խոսել, ոչ էլ նամակով հայտնել իր սերը, քանզի գիտեր, որ խոսելն ու գրելը ապարդյուն պիտի լինեին։ Եվ ցանկացավ փորձել ու տեսնել, թե արդյոք չի հաջողվի թեկուզ մի գիշեր պարկել թագուհու հետ։ Եվ այդ անելու համար չկար այլ հնար ու ճանապարհ, բացի մեկից. մի կերպ մուտք գործել թագուհու սենյակը, արտաքուստ նմանվելով թագավորին, որը, ինչպես նրան հայտնի էր, կնոջ հետ պարկում էր ոչ ամեն գիշեր։ Որպեսզի կարողանար իմանալ, թե թագավորն ինչպես է այցելում կնոջը և ինչ է հագած լինում, այդ ժամանակ նա մի քանի անգամ թաքնվեց արքունի մեծ դահլիճում, որը գտնվում էր թագավորի և թագուհու ննջասենյակների միջև։ Եվ մի գիշեր տեսավ, թե ինչպես թագավորը դուրս եկավ, հագած մեծ մի թիկնոց, մի ձեռքով վառվող ջահը, մյուսով գավազանը բռնած, թե ինչպես մոտեցավ թագուհու սենյակին և ոչ մի խոսք չասելով, հիշյալ գավազանով մեկ թե երկու անգամ թակեց սենյակի դուրը, թե ինչպես իսկույն դուրը բացեցին և ձեռքից ջահն առան։ Տեսնելով այդ, ինչպես նաև այն, թե նա ինչ կերպ վերադարձավ թագուհու սենյակից, ձիապանը որոշեց նույնն անել։ Ձեռք բերելով և վրան ձգելով թագավորի թիկնոցի նման մի թիկնոց, վերցնելով մի ջահ և մի գավազան, նախապես լվացվելով ավազանում, որպեսզի գոմախպի հոտը թագուհուն չանհանգստացներ և չմատներ իր խաբեությունը, նա այս անգամ էլ թաքնվեց մեծ դահլիճում։ Երբ համոզվեց, որ արդեն բոլորը քնած են, և երբ նրան թվաց, թե հասել է իր ցանկությունը բավարարելու կամ այնքան պատվավոր ու ցանկալի մահվան ճանապարհը բռնելու ժամը, իր հետ բերած կայծքարի և հրահանի միջոցով կրակ առաջացրեց, վառեց ջահը և թիկնոցի մեջ պարուրվելով մոտեցավ սենյակի դռանը և գավազանով երկու անգամ թակեց։ Կիսաքուն նաժիշտը դուրը բացեց, նրա ձեռքից ջահն առավ ու պահեց, մինչդեռ նա ոչ մի խոսք չասելով գնաց ու մտավ առագաստ, և թիկնոցը վրայից առնելով պարկեց թագուհու անկողնում։ Կրքավառ կերպով նրան գիրկն առնելով, միաժամանակ ձևացնելով, թե տրամադրությունը տեղը չէ, քանզի գիտեր, որ թագավորը վատ տրամադրության մեջ լինելիս սովորություն ուներ ոչ ոքի չլսելու, և չասելով ու չլսելով ոչ մի խոսք, մի քանի անգամ մերձեցավ թագուհուն։ Եվ որքան էլ ծանր էր թողնել գնալ, այնուամենայնիվ վախենալով, որ չլինի թե երկար մնալը վշտի փոխի իր վայելած հաճույքը, նա ելավ տեղից, առավ թիկնոցն ու ջահը, անխոս հեռացավ և ըստ հնարավորին արագ վերադարձավ իր անկողինը։ Բայց հազիվ էր հասել իր տեղը, երբ թագավորը ելավ ու գնաց թագուհու սենյակը։ Մի բան, որը չափազանց զարմացրեց թագուհուն։ Եվ երբ նա արդեն անկողին էր մտել և ուրախ-ուրախ բարևել կնոջը, թագուհին սրտապնդված նրա սիրալիր վերաբերմունքից ասաց. «Այս ինչ նորություն է, տերիմ, դուք հենց նոր հեռացաք այստեղից, և իմ գրկում արտասովոր չափով գոհանալուց հետո նորից եկել եք և այն էլ այսքան շուտ»։ «Զգուշացեք այդպես վարվելուց»։ Լսելով նրա ասածը, թագավորն անմիջապես գլխի ընկավ, որ ինչ-որ մեկը թագուհուն խաբել է, ընդօրինակելով իր շարժուձևն ու հագուստը։ Սակայն որպես խելոք մարդ, տեսնելով, որ ոչ թագուհին, ոչ էլ որևէ մեկը այդ բանը չեն իմացել, որոշեց այնպես անել,
Որ թագուհին չիմանա։ Այդպես չէին վարվի շատ ու շատ տխմարամուսիններ և կասեին անշուշտ, «Եկողը ես չեմ եղել, ով է եղել հապա, ով է եկել այստեղ, ինչպես է պատահել, ով է այդ մարդը»։ Մի վարմունք, որին պիտի հետևեին շատ անախորժություններ, որոնցով նա միայն իզուր պիտի վշտացներ թագուհուն։ Դրդեր մի անգամ ևս ցանկանալ այն, որ արդեն ճաշակել էր, և պատահածի մասին պատմելով միայն խայտառակվեր պիտի։ Մինչդեռ լռելը ոչ մի ամոթալի հետևանք չէր ունենա։ Եվ այդպես, հոգով շատ ավելի վրդովված, քան երևում էր դեմքից և ասած խոսքերից, թագավորը պատասխանեց. «Գին, միթե դու ինձ այնպիսի տղամարդ չես համարում, որը այստեղ մի անգամ լինելուց հետո ընդունակ է երկրորդ անգամ գալու»։ Գինը պատասխանեց. «Օ, իհարկե ընդունակ եք, տեր իմ, բայց այնուամենայնիվ ես ձեզ խնդրում եմ խնայել ձեր առողջությունը»։ Այն ժամ թագավորն ասաց. «Ես ցանկանում եմ հետևած լինել քո բարի խորհրդին, և այս անգամ այլևս քեզ նեղություն չպատճառելով թողնել ու գնալ»։ Եվ այն խաղի համար, որ իր կարծիքով խաղացել էին իր գլխին, ցասմամբ ու զայրույթով համակված, նա առավ թիկնոցը, ելավ սենյակից և որոշեց առանց աղմուկ բարձրացնելու գտնել այդ բանն անողին, ենթադրելով, որ արած կլիներ իր տնայիններից մեկն ու մեկը, և ով էլ լիներ, դեռ տնից ծլկած չպիտի լիներ։ Եվ ահա փոքրիկ լապտերի մեջ մի փոքրիկ մոմ դնելով, նա քայլերն ուղղեց դեպի պալատի ախորատան վերևում գտնվող շինությունը, որտեղ առանձին անկողինների մեջ քնած էին իր ծառաները, և ենթադրելով, որ ով էլ արած լիներ այդ բանը, զարկերակն ու սիրտը գործադրված ջանքի պատճառով դեռևս հանգստացած չէին լինի, սկսեց սրահի մի ծայրից մինչև մյուսը զգուշաբար ու մեկ-մեկ շոշափել յուրաքանչյուրի կուրծքը, որպեսզի իմանար, թե սիրտն ինչպես է բաբախում։ Բոլոր սպասավորները խորը քնած էին, սակայն այն մեկը, որ եղել էր թագուհու մոտ, դեռևս արթուն էր։ Ուստի, տեսնելով թագավորին ներս մտնելը և հասկանալով, թե նա ումն է փնտրում, խիստ վախեցավ, այնպես, որ նրա սիրտը, որը կրքի հարուցած խոնջենքի հետևանքով առանց այն էլ արագ էր զարկում, այժմ վախից սկսեց ավելի ուժգին բաբախել։ Եվ նա հաստատ համոզված էր, որ եթե թագավորն այդ նկատեր, իսկույն է վետ կհրամայեր իրեն սպանել։ Ու թեև արդեն որոշել էր, թե ինչ պիտի աներ այդ դեպքում, այնուամենայնիվ, տեսնելով, որ թագավորի վրա զենք չկա, որոշեց քնած ձևանալ և տեսնել, թե ինչ է անելու թագավորը։ Թագավորն էլ, ստուգելով շատերի սիրտը և համոզվելով, որ նրանցից ոչ մեկն իր փնտրածը չէ, մոտեցավ նրան և տեսնելով, որ նրա սիրտը արագ է բաբախում, ինքն իրեն ասաց. «Ահա և նա»։ Սակայն լինելով այնպիսի մարդ, որ չի ցանկանում որևէ մեկին հայտնի դարձնել իր մտադրությունը, նա ձիապանին ոչինչ չարեց։ Միայն իր հետ բերած մկրատով նրա գլխից կտրեց մի մազափունչ։ Այն ժամանակ երկար մազեր էին պահում, որպեսզի այդ նշանով առավոտյան կարողանար նրան ճանաչել։ Այդ անելուց հետո դուրս ելավ սրահից և դարձավ ու եկավ իր սենյակը։ Ձիապանը, որ տեսավ այդ ամենը, խորամանկ մարդ լինելով շատ լավ հասկացավ, թե ինչ խորուրդ ուներ իր գլխին արված նշանը։ Ուստի այլևս ժամանակ չկորցնելով, ելավ տեղից ու մի մկրատ գտնելով, իսկ ախորում բարեբախտաբար այդպիսի մի քանի մկրատ կար ձիերին խուզելու համար, զգուշաբար մոտեցավ սրահում քնած բոլոր սպասավորներին և յուրաքանչյուրի ականջավերից կտրեց մի մազափունչ։ Բոլորովին աննկատ անելով այդ բանը, նա նորից անկողին մտավ։
Թագավորը առավոտյան վեր կենալով հրամայեց, որ նախքան պալատի դարպասների բացվելը բոլոր սպասավորները ներկայանան իրեն։ Եվ այդպես էլ արվեց։ Երբ բոլորը գլուխները բաց կանգնած էին նրա առաջ, նա սկսեց ուշի ուշով նայել, որպեսզի գտներ իր խուզած սպասավորին։ Սակայն տեսնելով, որ նրանցից շատերը խուզված էին միևնույն ձևով, զարմացավ ու ինքն իրեն ասաց. «Իմ փնտրած մարդը ստոր ծագում ունի, բայց երևում է, որ մեծ խելքի տեր է»։ Եվ տեսնելով, որ առանց եղելությունը հրապարակ անելու չի կարողանալու գտնել փնտրածին, որոշելով այդ վրեժը լուծելու համար մեծ անպատվություն չպատճառել իրեն, նա վճռեց միմիայն խոսքով ամոթանք տալ նրան ու հասկացնել, որ ամեն ինչ հայտնի է իրեն։ Եվ բոլորին դիմելով այսպես ասաց. «Ով որ այդ բանն արել է, թող այլևս երբեք չանի, գնացեք, տերն ձեզ»։ Եթե նրա տեղը մի ուրիշը լիներ, պիտի ցանկանար նրանց գանահարության տանջանքի մատնել, հետաքննության ու հարցաքննության ենթարկել, և վարվելով այդ կերպ, պիտի բաց աներ այն, որ ամեն մարդ պիտի ջանաց ածկել։ Իսկ հայտնաբերելով հանցավորին, նա թեկուզ է վրեժը լիովին լուծեր, այնուամենայնիվ չէր նվազեցնի, այլ ավելի կսաստկացներ իր խայտառակությունը և կարատավորեր կնոջ պատիվը։ Թագավորի խոսքը լսողները զարմացան և երկար ժամանակ խելք-խելքի տված մտածում էին, թե նա ինչ էր ուզում ասել։ Բայց ոչ ոք չհասկացավ նրա ասացի իմաստը, բացի այն մարդուց, որին դա վերաբերում էր։ Իսկ նա էլ խելոք մարդ լինելով, թագավորի կենթանության օրոք ոչ ոքի չհայտնեց գաղտնիքը։ Եվ այդպիսի բանի համար այլևս երբեք կյանքը վտանգի չենթարկեց։